Մակրոնն ու Պուտինը քննարկել են Արցախը, ահա թե ինչն է մտահոգում Իլհամ Ալիևին։ Ապիկարության եւ դավաճանության դիլեմման սահման գծեր զոհեր։ Առաջին լրատվականը գրում է. Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույցի ընթացքում Աֆղանստանի եւ Ուկրաինայի թեմաների հետ մեկտեղ քննարկել են նաեւ Արցախի հարցը։ Հեռախոսազրույցի մասին Կրեմլի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ Մակրոնի խնդրանքով Պուտինը ներկայացրել է նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի Երակոմ հայտարարությունների իրականացման ընթացքի մասին։ Նշվում է, որ արտահայտվել է Արցախյան կարգավորման տարբեր ասպեկտների ուղղությամբ հետագայում աշխատելու երկու դրամադրվածություն, նախև առաջ Միսկի խմբի շրջանակում։ Ընդ որում հատկանշական է, որ այդ դիտարկումը Կրեմլի հաղորդագրությունից է, այսինքն Կրեմլի հաղորդագրության մեջ նշվում է հետագա աշխատանքը ամենից առաջ Միսկի խմբի շրջանակում իրականացնելու դրամադրվածության մասին։ Այլ կերպ ասած, նշմարվում է միտում, որ Ռուսաստանի հովանու ներքո Երակոմ ձևաչափը կարող է այսպես ասած բերվել դեֆակտո Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Ընդ որում թե ԱՄՆ-ն և Ֆրանսիան այդ իմաստով ընդունում են Ռուսաստանի առանձնահատուկ դերը, որ նա ստանձնել է հենց Երակոմ ձևաչափում, ապա Մոսկվան չունի եռանախագահության ձևաչափը մերժելու էական պատճառներ։ Ավելին, ունի թերևս այդ ձևաչափը ընդունելու մոտիվներ, հաշվի առնելով այն, որ դրանով Ռուսաստանն իր կարգավիճակը բարձրացնում է Թուրքիայի համեմատ։ Խոշոր հաշվով Ալիևին մտահոգում են թերևս այդ միտումները, որ դիցուք նշմարվում են Մակրոն-Պուտին հեռախոսազրույցում, այլ ոչ թե Հայաստանին սպառազինելու հանգամանքը։ Ընդ որում, այդ միտումներն Ալիևին մտահոգում են վաղուց և մտահոգության աճ նել վկայում է, որ աճում են նաև միտումները, որոնք կարող են լավ դաշտ բացել Հայաստանի աշխատանքի համար։ Իր վելուցականում լրագիրը գրում է. Հունիսի 1-ին փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը լրագրողներին ասել էր, որ հաղորդակցությունների ապաշրջափակման Մոսկվա-Երևան-Բաքու Երակոմ հանձնաժողովի աշխատանքը դադարեցված է սահմանային լարվածության պատճառով։ Այսօրվա դրությամբ աշխատանքները չեն շարունակվում։ Սահմանում այս իրադարձությունների պարագայում ես չեմ կարծում, որ հնարավոր է կոնստրուկտիվ աշխատանք այդ հարթակում։ Վերջին շրջանում կոնտակտներն ընդհատվել են այդ հարթակի մասին, ասել էր Գրիգորյանը։ Հեղինակը շարունակում է. Երակոմ ձևաչափում բանակցությունների վերսկսման վերաբերյալ հայկական կողմը պաշտոնական տարբեր մակարդակներում պայման էր դնում գերիների վերադարձ և Բաքվի զորքերի դուրսբերում Հայաստանի տարածքից։ Բաքուն պնդում է հակառակ հերթականությունը, Մոսկվան նույնպես այդ դիրքերից է հանդես գալիս։ Հայկական կողմի պահանջներին պատասխանելով դելիմիտացիայի և հաղորդակցությունների բացման անհրաժեշտությամբ, Բաքուն Մոսկվայի առաջնորդությամբ և ԱԿՆ-ի հռուստ-թուրքական հետախուզական կենտրոնի համակարգման փարձակման է անցել Հայաստանի դեմ մի քանի ուղություններով, որոնք համընկնում են Մոսկվայի ռազմական ներկայության երկրորդ բնակցին, որը ձևակերպվում է որպես հայ-ադրբեջանական սահման, գրում է հեղինակը։ Գայք շարունակում է նկատել, կառավարության օգոստոսի 12-ի նիստում Նիկոլ Փաշինյան արդեն հայտարարեց, թե պետք է օր առաջ վերսկսել աշխատանքները փոխվարչապետների Երակոմ ձևաչափում, տարածաշրջանային կոմունիկացիաների բացման, տարածաշրջանային ապաշրջափակման օրակարգով։ Օգոստոսի 17-ին հայտի դարձավ, որ տեղի ունեցել փոխվարչապետների մակարդակով Երակոմ հանդիպումը, իսկ հաջորդ օրը կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը կրկնեց իր դիրքորոշումը խաղաղ դարաշրջան բացելու, թշնամանքը կառավարելու ապաշրջափակման վերաբերյալ։ Ստացվում է, պաշտոնական Երևանը համաձայնել է բանակցություններին, չնայած գերիները չեն վերադարձվել, Բաքվի զորքերն էլ չեն լքել ՀՀ տարածքը։ Ավելին, հայկական զինուժը շարունակում է մարտական կորուստներ կրել նախկին վարչական սահմանին։ Հայաստանի կառավարությունը տեղի է տվել Մոսկվայի և Բաքվի ճնշմանը, ընդգծում է գայքը, սակայն դա էլ չի նպաստել խաղաղությանը, նշում է հեղինակը։ Ռուսաստանի ճնշման հակազդող արտաքին բավարար ուժեր կան, որոնք չեն օգտագործվում։ Դա ապիկարության հետևանք է, թե դավաճանության բոլորովին էական չէ, քանի որ երկու դեպքում էլ արդյունքը նույնը պիտի լիներ, գրում է կայքը։